Եւ մենք սովորել ենք, որ հայ ժողովուրդը լավն է, որ ժողովրդին խաբել չի կարելի, արհամարհել չի կարելի, անտեսել չի կարելի։ Մենք չենք վախենում հակաքարոզչությունից, մենք չենք վախենում վարձկան իրավապահներից եւ վարձու գրչակներից, չենք վախենում։ Մենք շարունակելու ենք ճանապարհը ոչ թե ատելությամբ, այլ վճռականությամբ, ոչ թե բռնությամբ, այլ համոզմունքով, ոչ թե դատարկ կարգախոսներով, այլ ծրագրով։ Այն ծրագրով, որի մի մասը նախագահը առաջարկեց, ի դեպ, ընդդիմադիր առողջ ուժերին նախընտրական էտապում օգտվելու համար։ Պետք է սովորել խոսել ցավից, վերքից, որովհետև վերքը կարելի է բուժել, եթե սկսես դրա մշակումը։ Եթե վերքը չես մշակում, այն բուժել չես կարող։ Երբ ազգը կորցնում է իր հողը, այն կարող է հետ բերել,